Ես Մհեր Չատինյանն եմ, ծնվել եմ Վանաձորում, արվեստագետների ընտանիքում։ Սկսել եմ նկարել բավականին ուշ, մոտ 18-19 տարեկան հասակում։ Պատահական հայրս տեսավ իմ գծանկարներից մեկը, չհավատաց, որ ես եմ նկարել, խնդրեց նորից նկարեմ, նույն բանը նկարեցի ու ինչ-որ մի բան նկատեց իմ մեջ և խորհուրդ տվեց ավելի պրոֆեսիոնալ մոտեցումով սկսեմ նկարել։ Նա է եղել իմ առաջի ուսուցիչը և կարելի ասել միակ ուսուցիչս։ Իմիջիայլոց կնոջս հետ ծանոթացել ենք ինտերնետով, նա իմ նկարը ընդօրինակել էր, դպրոցում հանձնարարել են նկար ընտրել, կրկնօրինակել, իմ նկարն էր ընտրել, չիմանալով ես ով եմ, իմացել էր արդեն վաղուց մահացած նկարիչ եմ, և այդպես գցել էր համացանց, և այդ միջոցով նկատեցի նրա արած արտանկարը և գրեցի նրան, որ բավականին հաջող է ստացվել ու այդպես ծանոթացանք։ Ունեցել եմ բազմաթիվ խմբական և անհատական ցուցահանդեսներ Եվրոպայում, Ամերիկայում, Ասիայում, Ռուսաստանում։ Առաջիկայում նույնպես կան նպատակներ ցուցադրվելու, ցուցահանդեսներ կազմակերպելու և հուսով եմ ամեն ինչ կստացվի։ Ես նույնպես միացել եմ Հայ Connect-ին, տեղադրելու եմ այնտեղ աշխատանքներս, կարող եք միանալ և հետևել ինձ։